40 տարեկանում պրոֆեսիոնալ բռնցքամարտիկների մեծ մասը արդեն ավարտած են լինում իրեն սպորտային կարիերան։ Աշխարհի չեմպիոնի տիտղոսը մի քանի անգամ նվաճած մեր հայրենակիցը ոչ միայն շարունակում է փայլել ռինգում, այլև պայքարում է չեմպիոնական նոր գոտիների համար։ Կարոլ Մուրադ, գերմանահայ պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ, աշխարհի ու եվրոպայի բազմակի չեմպիոն։ Կարո քես մարզասերները որպես Կարո Մուրադ են ճանաչում, բայց քո իսկական անունը Կարեն Մուրադյան է, չէ՞։ Մուրադյանները որտեղ ասի էին, ձեր տոհմածառի արմատները որտեղից են սերում։ Պապայս հետ որ միշտ զրուցել եմ, պապաս միշտ պատմել է, որ մեր ցակումները Սասունցի են։ Ցեղասպանությունից առաջ են եկել Հայաստան, թե հետո։ Եկել են Սուրիա, այն ջարդին, ու Սուրիայից էլ 46 տարին եկել են Հայաստան։ Ընտանիքում սպորտսմեն եղել է։ Պապաս է զբաղվել տենց ընդհանուր նորմալ սպորտաձևով, բայց որ ասեմ տենց բռնցքամարտ եւ այլն սպորտներ չի եղել։ Գերմանիա տեղափոխվեցի, երբ դեռ փոքր էիր, հա՞։ Իսկ կարիերան այնտեղ է սկսել։ 10 տարեկան էի այդ վաղ, հենց որ ասած ապայինք որոշեցին, որ գնանք Գերմանիա, ու ընդեղ որոշեցինք, որ եղբայրներից հետ գնանք մենամարտելու։ Իսկ ինչու հենց բռնցքամարտը ընտրեցիք, քո որոշումներ, թե եղբայրները ավելի մեծ էին, իրենք որոշեցին դուել իրանց հետևից։ Ավելի ճիշտ մեծ եղբայրս Հովանեսն էր սիրում շատ բռնցքամարտ, եւ ինքը գնաց մի քանի օր տենց պարապեց, զբաղվեց, մենք էլ որ դեռ նոր ենք գնացել, լավ լեզուն չենք տիրապետում, ցավոր տենց տունը նստած, զանզրանալի էր, որոշեցինք, որ մի օր իր հետ գնանք, մենք էլ գնանք զար, զբաղվենք, ու այդ ամեն ինչը տենց սկսվավ։ Դու կարիերան սիրողականում էիր սկսել, թե անմիջապես հենց պրոֆեսիոնալից։ Մահագին վաղտ մենամարտել եմ, սիրողական, եւ դրանից հետո ցույց տվեցի իրանց, որ ես լավագույնների մեջ պետք է մտնեմ, ինձի պայմաններ տվեցին, որ կարամ կպնեմ իրանց առաջին այդ Չեմպիոնս լիգայի մեջ, ազգային, գերմանական ազգային, որը որ լավագույն բռնցքամարտիկ են մենամարտում, եւ ես էլ մոտ 140 հատ սիրողական մենամարտներ եմ հասցրել։ Հաջողությունների հասցրեցիր հասնել սիրողական բռնցքամարտում։ Իհարկե, հա, բայց ցավոք որ չունեիր գերմանական քաղաքացիություն, այնց որ իրանք ասում էին, չես կարա այդ այնց որ ասած մասնակցես մեր գերմանական այդ կազմակերպությանը, որը որ սիրողական է, դրա համար քեզի պետք է քաղաքացիություն։ Ու դա շատ դժվար կետեր, որը մեր կարիերի վրա իրոք շատ էր ազդում, էլի շատ մեզի հետ գցեց դա։ Իսկ երբանից ես արդեն պաշտոնապես Գերմանիայի դրոշի ներքո հանդես գալիս։ Դենց թեմաներ չէլ է, որ դու պետք է անպայման Գերմանիայի դրոշը բարձնես։ Հա, դու որպես անհատ ես։ Հա, ես անհատ եմ, պրոֆեսիոնալը ուրիշ ինքը, որ լրիվ ուրիշ։ Դա է պատճառը, որ Գերմանիայի քաղաքացի հանդիսանալով հայկական դրոշն ես բարձրացնում հաղթելուց։ Այ Առաջին քայլերը սիրողական բռնցքամարտում կիսածանր քաշային խմբում հանդես եկող Կարո Մուրադը կատարել էր Բավարիայի Գիտցենգեն քաղաքում, ուր ապրում է մինչ օրս։ 2006-ին մարզիկը համարձակվեց իր ուժերը փորձել պրոֆեսիոնալ սպորտում։ Մեկնարկը ավելի քան տպավորիչ էր։ 2007 թվականի ընթացքում նա 12 մենամարտ է ունեցել ու բոլորում էլ հաղթող է ճանաչվել։ 2008-ին Կարոն ռինգ դուրս եկավ փորձառու իտալացի Քրիստիան Սանավիայի դեմ, որին հաղթելով նվաճեց EBU-ի վարկածով Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։ Մեկ տարի անց ռուս բռնցքամարտիկ Սերգեյ Ձեմչենկոյի հետ հաջող մենամարտից հետո WBO ֆեդերացիան մեր հայրենակցին միջմայրցամաքային չեմպիոնական տիտղոսի արժանացրեց։ Առաջին պարտությունը կարիերայում Կարոն ունեցավ 2009-ին։ Հայ մարզիկը հավաքելով ուժերը կարողացավ 2 տարի անց ետ նվաճել միջմայրցամաքային չեմպիոնի տիտղոսը, նոկդաունի ենթարկելով ամերիկացի Օտիս Գրիֆինին։ Իսկ պարտություն չկրած Դոմենիկ Բլոգեին նոկաուտի ենթարկելուց հետո բռնցքամարտի Եվրոպական միությունը Կարո Մուրադին աշխարհամասի ուժեղագույն սպորտսմեն հրճակեց։
Հաղթարշավը շարունակվեց 2018-ի մարտին մեր հայրենակիցը 12-րդ ռաունդում ջախջախեց Տրիվիս Ռիվզին ու նվաճեց IBO վարկածով աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Չեմպիոնական գոտին կորցրեց 9 ամիս անց շվեդացի Սվեն Ֆորլինգի դեմ անհաջող մարտից հետո։ 2022 թվականի հոկտեմբերի 19-ին հայրենիքում կայացած մենամարտում Կարոն կարևոր հաղթանակ կրեց ուժեղ Լեհ մարզի Նորբերտ Դոմբրովսկու դեմ։ Այսպիսով նա սկսեց նոր վերելքը դեպի սպորտային օլիմպ, աշխարհի ուժեղագույն բրոնզկամարտիկի տիտղոսը վերադարձնելու նպատակով։ Իր 16-ամյա պրոֆեսիոնալ կարիերայի ընթացքում Կարո Մուրատը 40 մենամարտ է անցկացրել, 35-ում հաղթել է, որոնցից 23-ում նոկաուտով։ Պրոֆեսիոնալ կարիերայի մեկնարկից անմիջապես հետո այսպես իսկական բեկում տեղի ունեցավ 2007-ին դու իրար հետևից մի քանի այսպես հիանալի հաղթանակ արձանագրեցիր եւ 1.5 տարի հետո դարձար աշխարհի չեմպիոն այսպեսի բան լինում այդպես կարճ ժամանակահատվածում նման առաջի տարին 13 հատ մենամարտ եմ երիտասարդ սպորտսմենները որ լսում են ասում են ոնց առաջի տարին դու 13 հատ մենամարտ ես Եթե անհնարին բան է։ Բայց դե իրոք այնպես էլ ստացավ։ Չենք իրոք մենամարտում էին, գալիս էինք ծնողներին տենում էինք, բարև մամ ջան, բարև պապ ջան, ամեն ինչ նորմալ է, 2-3 օր հանգստանում էինք, նորից գնում էինք արդեն մարզվելու։ Այ ծնողներին հիշատակեցի, ինչպես էր մայրիկը վերաբերվում եւ հեռուստատեսությամբ նայում էր, ոնց են իրան տղային ծեծում կամ ոնց է տղայի աչքից արյուն գալիս, մայրիկի զգացումները ինչպիսին են լինում։ Շատ, դա շատ դժվար process-ներ է։ Առաջի մենամարտները շատ են նայում, բայց այս վերջի տարիները, որ արդեն ինչ-որ մի level-ի հասնում ես, արդեն որ դժվարանում է, արդեն որ ուժեղ մենամարտներ են գալի, արդեն էլ իրանք չեն նայում։ Համ կինես, համ մամաս, իրանք մտնում են իրան սենյակը, ասում են ձեն չանեք, միջև մենամարտը չվերջանա։ Ու իրանց ցավերով, իրանց ապրումներով շատ վաղ մամաս լացում է, շատ վաղ կինս լացում է, այդ էմոցիոներով, թե ինչ կպատահի իրանց որդու հետ, և այն, և այն։ Կարո՞ղ ես լուրջ նասվածքներ ունեցել ես երբևէ։ Իհարկե, 2018 թվին, երբ որ դարա աշխարհի չեմպիոն IBO վարկածի, երկրորդ անգամ այնպեսի հարված հասցրեց այս ողքիս ոսկորներին, որ չէ, անհնարին էր շնչել է։ Բայց արգելված հարված չէր, օրինակ։ Չէ, արգելված չէր, այնպեսին հարված, որ ես այնպես հարված չէի ստացել։ Ու միջև 12 ռաունդը ես ամեն ռաունդ կոտրվածներով ամեն ռաունդ ես կարելի էր ասել, որ պարտվում էի։ Ու 12-րդ ռաունդին այն որ ասում է ձախ բակավայի բախտս բերեց, հասցրեցի եւ ինչ որ ասած բոլոր ուժերս դրեցի, թե մենամարտը ավարտվեց։ Տատաբորը մտավ, կայցրեց, ասես չի կարա, այսպես բան չի կարա շարունակվի։ Կայցրեց ու նորից դարա IBO աշխարհի չեմպիոն։ Կոտրված կողերով դու կարողացար ալի քո գործը անես։ Բայց նաև անխուսափելի են երբեմն պարտությունները, բայց քո դեպքում բարեբախտաբար շատ չեն եղել։ Ոնց է ստանում պարտությունը։ 40 հատ պրոֆեսիոնալ մենամարտ ունեմ, որից 4 պարտություն։ Պարտությունը լավ բան չի, բայց որ լինում է, կարելի է պարտությունից սովորել, պարտությունից ուժեղանալ։ Չի կարելի գլուխը գախել, չի կարելի ասել պարտվա վսյո պերծել, աշխարը էլ մերը չի, չէ, պարտությունից հետո պտի միշտ մտացենք, թե ինչ ենք մենք սխալ արե։ Հեմ պարտվա, խի է ինքը ուժեղ, խի է ինք ենձի հաղթել, ինման տղային։ Եվ դրանք դնել, քնարկել, ու ես դրանք դրել եմ, ամեն ինչ քնարկել եմ, և դրանից հետո, իմ ամեն պարտությունից հետո, կրկնակի ուժեղ վերադարձել եմ նորից մենամարտ։
Կարո՞ղ եք հարցը բոլոր բրոնցքամարտիկներին տալիս եմ։ Բոքսը միայն ուժի մարզաձև է, թե նաև խելքի։ Իհարկե խելքի, իհարկե խելքի։ Դու ուժով կարաս մինչև 3-րդ, 4-րդ, 5-րդ ռաունդ կրվես, բայց դրանից հետո Դրանից հետո խելքով ես, դրանից հետո քեզի քո խելքն է պետք։ Մենք գլադիատորներ չենք, դու պարապել ես 100%-ի, մտնում ես ռինգ, արդեն այդ 100-ից ամենաքիչը դու մոտ 30%-ը արդեն կորցրել ես, որտեղ ընդ է շոուա, ընդ է քեզի ճնշում են, ընդ է ինտերվյուներ, ընդ է քո դիմացինի թիմը, քեզի միշտ այդ հոգեբանական հոգեբանական ամեն ինչ վրետ ազդում է, ու դու ռինգի մեջ այդ ամեն ինչը զգում ես։ Ուտեք ես պետք է քո գաղափարը։ Բրոնցկամարտում իհարկե հոգեբանական նախապատրաստումը շատ մեծ դեր է խաղում, օրինակ շախմատում էլ, հա, շատ կարևոր է։ Շախմատում ասում են էքստրասենսներն են անգամ երբեմն թիմի կազմում լինում եւ դեր խաղում։ Բրոնցկամարտում տենց բան կա։ Իհարկե, իհարկե դու ես ճնշում քո այդ հոգեբանական էներգիայով։ Դրանք շատ կարևոր դեր են։ Կարամ օրինակներ վերեմ, որից մեկը Tyson Fury-ն, որ այսօր ինքը միջև ռինգ մտնել է, դու կարող եք նայեք, ինչքան է խոսում, ինչ ձև է խոսում, խնդալով, լացելով, պարելով։ Այդ կշռվելու արարողությունը, երբ հա իրարպես իրան բրդելով, իրան ամենաբատ բաները ասում է, այդ ինքը քո չի ասում, որ ինքը իրան ատում է կամ չի սիրում, չէ։ Իրականում դա շոու չի, դա հոգեբանական ճնշման ձև է։ Կարելի ասել համ շոու է, համ էլ շատ է հոգեբանական ճնշումը։ Դու էլ ես բամեցնում այդ հնարքը։ Ես էլ իրանք ասենք թե գալիս են քո վրա, քեզ ուզում են բրդենս անել, ես խի՞ պետք ինձի համես պայեմ ու այդ իմ մեջ պայեմ։ Չէ, ես էլ հակառակը, դրանք լրիվ սովորել է պետք։ Ում հետ ոնց, հա։ Ու հա, այդ մանդրամասը լրիվ սովորել է պետք։ Կարո՞ղ բրոնցկամարտիկները սնահավատ մարտիկ են։ Ինչ-որ տալիսման ունենալ կամ ինչ-որ մի տենց ընդունված բան, որը անպայման անում ես ռինգ դուրս գալուց առաջ, կա այդպեսի բան։ Սնահավատ չէ, ես սնահավատին դեմ եմ, մեր հայրը ասում են կատուն անցավ, ուրեմն կարող եմ մի բան պատահի, բայց այ քեզ բան, ես կատուն դրա այդ ինչ գործ ունի։ Ես ունեմ իմ, որ իմ ծնողներն են ինձ այդ քրիստոնեական մեջ, հավատքով ես կրթվել եմ, մեր այդ քրիստոնեությունը քո մեջ կա, էդի է իմ հավատքը, ես տենց եմ զգում դա։ Գերմանիայում ես ապրում եւ Գերմանիայում են ապրում նաեւ ամենահայտնի հայ բրոնցկամարտիկները, դե Աբրահամ Արթուրը, Սյուզին Կենտիկյան, հետաքրիր է, այս հանդիպումից առաջ Վիկիպեդիայում նայում էի, այնտեղ մի էջ կա Գերմանիայի հայերը, ուրեմն չզարմանաս, բայց կեսից ավելին բրոնցկամարտիկներ են, ինչով բացատրեք։ Դա այդ հարցերը, շատ եղենք համփոփում, նայած փոխում են ֆուտբոլի վրա, էլ միշտ գերմանացիներ ասում են, ինչ կռվի հետ կապ ունի, լավ է, բայց ֆուտբոլում այդքան չէ։ Ես էլ ասում եմ, հայերը չեն սիրում, էլ իրար պաստան, համեմատ սիրում է գյոլխփի, ու դա համեմատնում սպորտի մեջ, էլի, դրա համար ասում եմ, մենք սիրում ենք բոլորը, ասենք որ ամեն մարդ անձնական իր հարցը լուծի, ու դա դրա համար այնպես ուժեղ ենք էլ, մենք սիրում ենք մենակ կռվենք։ Մեր մյուս հայտնի բրոնցկամարտիկների հետ անձնական հարաբերություն պահպանում ես, ընկերություն բան կա ձեզ մեջ։ Իհարկե, առաջվանման չի, հիմա ամեն մարդ իր գործերով, իր ընտանիքներով, երեխաներ եւ այլն, բայց իհարկե մեր կապերը կան, որտենում ենք։ Պրոֆեսիոնալ բրոնցկամարտում մեծ հաջողությունների են հասել արտերկրում ապրող մեր հայրենակիցներից շատերը։ Նրանց անունները մեզ քաչ ծանոթ են։ Ավստրալիայում բնակվող Վախթանգ Դարչինյանը աշխարհի չեմպիոն է եղել WBC, WBO, IBO եւ IBF վարկածներով։ 3 քաշային կարգում նվաճել է չեմպիոնական 8 գոտի։ Պրոֆեսիոնալ ռինգում անց է կացրել 43 մենամարտ, 38-ում հաղթանակ է կրել, որոնցից 28-ը նոկաուտով։ Գերմանական Բամբերգ քաղաքում հաստատված Արթուր Աբրահամը աշխարհի չեմպիոն է եղել IBF եւ WBO վարկածներով։ Պրոֆեսիոնալ ռինգում ունեցել է 37 հաղթանակ։ Սարսափ կեղծանունը ստացած Վանես Մարտիրոսյանը Կալիֆոռնիայում է բնակվում։ 2010 թվականին նվաճեց WBA վարկածով աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Ալեքս Միսկիրչյանը Եվրոպայի չեմպիոնի կոչումը նվաճել եւ պաշտպանել է 3 անգամ։ Սյուզի Քենտիկյանը Գերմանիայում է հանդես գալիս։ Նրան կանանց թեթև քաշային խմբում աշխարհի չեմպիոն են ճանաչել WBA, WIBF եւ WBO ֆեդերացիաները։
գրում է մարդասպան թակուհի ծածկանունը։ Քո մարտերը հիմնականում Եվրոպայում էին անցնում։ Դե վերջերս առաջին անգամ դու մենամարտեցիր հայրենիքում Հայաստանում եւ դու այդքան վստահ էիր, որ հաղթելու ես։ Եվ այդ վստահությունը պարզվեց հիմնավոր էր։ Փայլուն հաղթանակ ունեցեր, շնորհավորում եմ։ Այ ինչ էիր զգում, երբ հաղթում էիր հենց հայրենիքում։ Որ ճիշտն ասեմ, Մարտեն ջան, ուրեմն էս մենամարտի մասին վաղուց էր պլանավորվում, խիան ենք այս մեր հայրենիքում, որովհետև ես որոշեցի, որ ասի մենք պետք է աշխարհին ցույց տանք, որ մենք այս դժվար ժամանակներում մենք մեր գլուխը չենք կախում, որ ցույց տանք, որ մենք պայքարելու ենք եւ պայքարում ենք ու մենք հաղթելու ենք։ Ու ես միչեվ մենամարտը ես ունեցել եմ լուրջ խնդիրներ, ես մարզվելու վաղ իմ պարտիոները ինձի հարված էին հասրելի կողքիս, կողքս էր ցավում։ Հետո դունչիս հարված է ստացել, անհարմար հարված է ստացել։ Ես էլ մի կոմից, փոքր երեխաս մանկապարտեզից հազեր բերել, հազն էլ մի կոմից, ամեն ինչ, ես ամեն ինչը, պարամունքից հետո գալիս էի տուն, կինս ասում էր, կար, մտածել ես դու, ուզում ես հայրենիքում Եթաս մենա մարդը ես կանից հետո կոպիտ ասած ասում խո դու չես վանել է, ասում են չէ, դի ես միջևերջ գնամ, իրոք, որ մենա մարդը նայի կտենակ էլի, որ ձախ ձեռս սնքը ցավում ախ, ողքես ցավում, ասում թե մենակ աջ ձեռով եմ էլի փորձում ես ամեն ինչը վանանեմ, որ հանգարծ դունչիս հարվածներ չուտեմ։ Ես մենա մարդել եմ մենակ մի բանի համար, որ սավ աշխարհը տենա, մենք դժվար ժամանակներին կարում ենք մեր երկրում կազմակերպենք եւ հաղթենք։ Եվ լսել եմ, որոշել ես այդ քո մարտական ձեռնոցները աջուրդի հանել բարեգործական նպատակով, հա՞։ Ես որոշեցի, որ այս հաղթած ձեռնոցները, որի վրա որ իմ անունն է գրած, առաջին անգամ հայրենիքում մենամարտել եմ, հաջորդի դնեմ եւ այդ գումարը ինչ որ կհավաքվի ուղարկենք մեր հերոս տղաներին, ով որ մեր երկիրի մեր երկիրն է պաշտպանը, ով որ կարիք ունի այդ ամեն ինչի համար, այդ գումարը իրենց համար։ Դե ես կարծում եմ մեր հաղորդումը հիմա դիտող բրոնզկամարտի սիրահար գործարարները համապատասխան եզրակացություններ իրենց համար կանեն։ Կարո՞ղ արդեն երիտասարդ չես, բրոնզկամարտիկի համար 39 տարեկանը արդեն այն տարիքն է, երբ սկսում են մտածել։ Թե վաղուց ես արդեն մտածում։ Մտքերը գալիս են, ամեն ինչի հասել ես, ամեն ինչ ունես, ընտանիք ունես, առողջ ես, ու մեկ էլ կինը, երեխաները ասում են, պապա, սա ո՞ր պարապում ես դու, մեր հետ երբ ես դաս անելու, մեր հետ երբ ես դու ման գալու։ Հենց որ ասած այդ ճնշումը կամաց-կամաց զգում եմ, էլի, որ վախնա, որ 39 տարեկան վախնա, էլ ինչ պետք է ապացուցեմ, ես արել եմ, հենց որ ասած, ինչ որ ուզում է, արել եմ, ներկայացրել եմ աշխարհին իմ երկիրը, կորոնա որ սկսվավ, հենց որ ասած, այդ ժամանակ էլ Ադամս ծնվավ, տղես, 4 երեխաս, հենց որ ասած, սաղ այդ ամեն ինչը դրի միան, ասի, ոչ սպորտ, ոչ մի բան, ընտանիք, երեխա, սիրել, մեծացնել, ու այդ ամեն ինչը շուտ անցավ, 2 տարին շուտ անցավ, ու ես այդ վաղ արդեն 100, մոտ 107 կիլո էի դառը, 107 կիլո, ու այդ էլ իմ համար դառա մոտիվացիա, որ ես ասի, ես քանից հետո ոս կելնես, սենց ինձ թողած, ասի չէ, սենց բան չկա, ես առաջին ասի, ես պետք է ցույց տամ իմ ընտանիքին, իմ ընկերներին, իմ ֆեներին, իմ ազգին, որ նորից ես հետ եմ գալու, ես վերադառնալու եմ։ Ու հիմա նորից պայքարում եմ աշխարհի տիտուսի համար, բայց ասել եմ ես, եթե ես մենամարտելու եմ մենակ իմ հայրենիքում, ոչ մի ուրիշ երկրներ, թե իմ անդե ես իմ ինչքան գումարներ կտան, թե չենտը, դա ինձ
չի է տարվում։ Ես մենամարտելու մենակ իմ երկրում։ Ժամանակակից բրնցքամարտը հիշեցնող մարտարվեստները Հայաստանում տարածված են եղել դեռևս մեր թվարկությունից առաջ։ Հայտնի է, որ 385 թվականին հայոց արքա Վարազդատը հաղթել էր Աթենքում կայացած օլիմպիական խաղերում, ճանաչվելով լավագույն բրնցքամարտիկ։ Բրնցքամարտի այժմ դասական համարվող ձևը Հայաստանում սկսեց տարածվել 1910 թվականին, երբ Առաքելյան ազգանունով մի հայ, վերադառնալով Լոնդոնից, հիմնեց հայրենիքում բրնցքամարտի առաջին փոքրիկ խմբակը։ 1913-ից 20 թվականները Շուշիում անց էին կացվում Արևելյան Հայաստանի բրնցքամարտի առաջնությունները։ Խորհրդային տարիներին այդ մարզաձևը ակտիվ զարգանում էր, սակայն բրնցքամարտի ֆեդերացիան մեր հանրապետությունում հիմնադրվեց միայն 1959-ին, նույն թվականին Եվրոպայի եռակի չեմպիոն, օլիմպիական խաղերի հաղթող լեգենդար Վլադիմիր Ենգիբարյանի ջանքերի շնորհիվ Երևանում ստեղծվեց բրնցքամարտի առաջին մասնագիտացված դպրոցը։ Անկախացումից հետո Հայաստանը, անդամակցելով բրնցքամարտի միջազգային ֆեդերացիային, սկսեց հաջողությամբ ներկայանալ ամենահեղինակավոր մրցաշարերում։ Հայկական բրնցքամարտի պատմության ընթացքում մեր մարզիկները միջազգային ստուգատեսներում 170 մեդալ են նվաճել, որոնցից 62-ը ոսկե։ Աստված տա իսկապես երրորդ անգամ նվաճես աշխարհի չեմպիոնի տիտղոսը, բայց ամեն դեպքում դրանից հետո ապագան ո՞նց ես պատկերացնում։ Ապագայի մասին դեռ չեմ մտածել, թե ես ինչով շարունակեմ, զբաղվելիք ունեմ, որը որ արդեն երկու տղա ունեմ, մեկը ֆուտբոլով է զբաղվում, մեկը դեռ փոքր է, որը որ կինեսս մայր ինքը, քեզ նման է, ինքը պիտի անպայման բրնցքամարտով զբաղվի, ինձ թվում է դա է ներին զբաղվելիքը, որը որ ապագա սերունդին, որը որ իմ որդիներն են, ճիշտ ճանապարհի դնել, ու էդի շատ ժամանակ է խլում։ Դե ուրեմն հուսանք, որ Մուրադ անունը բրնցքամարտի ռինգում դեռ կլսենք եւ նոր հաղթանակներ կբերի Մուրադ կրտսերը։ Շնորհակալ եմ, Կարո, ես նոր հաջողություններ եմ ապտում։ Մի ավանդական նվեր ունեմ, ես Կոնյակ Օհանյան ընկերությունը հատուկ արտադրել է մեր հաղորդաշարի հերոսների համար, այն այդպես էլ կոչվում է Աշխարհի Հայերը, 50 օրինակից այս մեկը 23-րդն է, այլ հաջորդ հաղթանակին էլ կհամտեսես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։